Սիրո խոստովանություն գյումրեցի և Գյումրի այցելող կանանց և աղջիկներին արվեստի լեզվով։ Գյումրու համայնքային ցուցասրահում բացվել է գարնանային սալոն ցուցահանդեսը, որում ներկայացված է գյումրեցի 15 արվեստագետի 50-ից ավելի աշխատանք։ Այսպիսի միջոցառումների նպատակն է մեկ հարկի տակ համատեղել հնարավորինս շատ թվով արվեստագետների և ստեղծել արվեստային միջավայր, մի կողմից ստեղծելով սերունդների երկխոսություն, մյուս կողմից հնարավորություն տալով տարբեր մարդկանց լինել մեկ ցուցահանդեսային միջավայրի մեջ։ Գարնանային սալոնում գարնան գույներն են, ծաղիկները, բույրերը, գյումրեցի ավագ ու երիտասարդ արվեստագետների ստեղծագործական մտքի միաձուլումը։ Այս նախաձեռնությունը նաև նոր գաղափար է ծնել։ Առիթն օգտագործելով շնորհավորում եմ մեր կանանց ամենագեղեցիկ տոնի կապակցությամբ։ Ձեզ ցանկանում եմ, որ լինեք առողջ ու երջանիկ։ Աշնանային և գարնանային սալոն ձևաչափը ընդունված ձևաչափ է և առաջին անգամ չէ, որ անում ենք։ Տարվա մեջ գարնանը և աշնանը համապատասխանաբար անպայման փորձում ենք համահավաք ցուցադրություն կազմակերպել, մեկ հարկի տակ հավաքելով տասնյակ արվեստագետների։ Ցուցադրությունը բաց է 2 շաբաթ։ Գյումրի այցելող զբոսաշրջիկներին առաջարկում են այցելվող վայրերի ցանկում անպայման ներառել նաև համայնքային ցուցասրահը, տեսնելու նաև գյումրեցի արվեստագետների գարնանային սալոնը։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։